Երկրի ուժային կառույցների ղեկավարները խորհրդանում էին, քննարկվում էր Հայաստանում հանցավորության վիճակը, անդիմադիր պատգամավորի դիտարկմամբ կիսադատարկ դահլիճում։ Իրավապահ կառույցի ղեկավարները նշեցին, հանցագործությունների թիվն աճել է, բայց բացահայտման դեպքերը նույնպես։ Հաշվետու ժամանակահատվածում աճել են սպանության, միջինում աճը 12.1%, սպանության փորձը միջինում աճը 18.4%, Զենք ռազմամթերքի ապօրինի շրջանառությունը միջինում աճը 15.6%, ճանապարհային երթևեկության կանոնները խախտելը միջինում աճը 13.9%, խուլիգանություն աճը 23.2%, թմրամիջոցների ապօրինի շրջանառություն միջինում աճը 46.6% և խարդախություններ աճը 14%։ Անդրադառնալով թմրամիջոցների ապօրինի շրջանառության ավելի քան 40% աճին, նախարարն ասաց, թմրամիջոցների մեծ քանակ ներկրվում է հատկապես Մեղրիի սահմանային հատվածով, որտեղ ոստիկանության իրավասությունները սահմանափակ են։ Պատասխանելով Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնես Ախամոյանի հարցին, Ղազարյանն ասաց, Հայաստանում 47 ոստիկան թմրամիջոց օգտագործելու պատճառով հեռացվել է աշխատանքից։ Քրեական վարույթների ուսումնասիրության պարզվել է, որ իրացվող թմրամիջոցի դիմաց վճարումները և տնօրինումը իրականացվում են կրիպտոարժույթի փոխանակմամբ զբաղվող Հայաստանում գործող անձանց միջոցով, այս մասին էլ հայտարարեց գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը։ 2024 թվականի հունվար-օգոստոս ամիսների ընթացքում արձանագրվել է թմրամիջոցների մաքսանենգության 266 դեպք։ Նախորդ տարվա հաշվետու ժամանակահատվածի համեմատ աճը կազմել է 86%։ Կասեցվել է 3 դեղատան լիցենզիա վերհանվել են թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ զբաղվելու դեպքեր, հավելեց գլխավոր դատախազը։ Պատգամավորները հիշեցրին Հայաստան 1 տոննա կոկայինի ներմուծման գործը, որով մեղադրյալ է հետախուզվող ԴՀԿ նախկին պետ, ազգային ժողովի նախկին պատգամավոր Միրամ Պողոսյանը։ Իրավական օգնության պահանջ ենք ուղարկել գործընկեր երկիր, նաև գիտեք, որ Eurojust-ի աշխատանքային համաձայնությունը վերջերս ստորագրեցինք և մեր հիմնական աշխատանքները տանում ենք այս պահին Eurojust-ի խողովակներով, որովհետև գիտեք անդրազգային հանցավորության մասեր երկու այլ երկրից մեզ փաստաթղթերն անհրաժեշտ, որպեսզի կարողանանք այդ ապացույցները ձեռք բերել և քրեական հետապնդման նոր շրջանակի հարց քննարկել։ ԿՊԱԿ-ն պատգամավոր Լուսինե Բադալյանը նկատեց, որ կոնկրետ այս թմրանյութի քանակի հետ կապված երկու թիվ է հնչեցվում՝ 1 տոննա և 780 կիլոգրամ։ Որն է ճիշտը։ Ես վերջերս մի անձ հարցազրույց էր տալիս, որ կապ ունի այդ դեպքի հետ, և ինքն էլ ավելի մեծ թիվ հնչեցրեց, և սա վարույթն իրականացնող մարմնի համար լրացուցիչ ապացույց հանդիսացա, որ այս մարդը փաստորեն լավ էլ տեղյակ է այս ամեն ինչից, զննել ենք, կցրել ենք գործին։ Ազգային ավտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանը շտապեց փարատել կասկածները, թմրանյութը ոչ ոք չի վերցրել, չի օգտագործել կամ չի իրացվել։ Երբ որ նշված թմրանյութը հայտնվել է մեր մոտ, եղել է 42 արկղ է եղել։ Եվ այդ արկղների կշիռը եղել է 20-25 կիլոգրամ։ Եվ մեր հաղորդակցության մեջ նախնական տրվել է մոտ 1 տոննա, որից 1 շաբաթ անց տրվել է փորձաքննության և հստակ քաշը, գործընկերները նույնպես նշեցին, 788 կիլոգրամի մասին է խոսքը։ Եվ այս պահին քննչական կոմիտեում նախաքննությունը ընթանում է։ Ուժային կառույցների ղեկավարները անդրադարձան նաև բանակում խաղաղ պայմաններում զոհերի թվի աճին։ Ըստ այդմ, հունվարից մինչև օրս զինվորական ծառայության հետ կապված մահերի թիվը 26 է, որից 5-ը ինքնասպանության և ինքնասպանության հասցնելու դեպքեր են։ Չհամաձայնելով ընդդիմադիր պատգամավոր Աննա Գրիգորյանի դիտարկմանը, որ բանակում խաղաղ պայմաններում զինվորների մահվան դեպքերի աճը սարսափեցնող է, գլխավոր դատախազը ներկայացրեց այս տարվա վիճակագրությունը։ 24 թվականի հունվարից մինչ օրս զինվորական ծառայության հետ կապված մահերի թիվը 26-ն է, որից 6-ը սպանություն է, 4-ը հակառակորդի կողմից սպանություն, 4-ը ավտովթար, ինքնասպանություն և ինքնասպանության հասցնելու 5 դեպք ունենք, մարտական ավտոմեքենա վարելու կանոնները խախտելու 1 դեպք ունենք, թռչող սարքերի կամ թռիչքների նախապատրաստման շահագործման կանոնները խախտելու 2 դեպք ունենք, դժբախտ պատահարի 1 դեպք և հիվանդության 3 դեպք։ Քնչական կոմիտեի նախագահը նշեց, որ զինված ուժերում խաղաղ պայմաններում մահվան ելքով դեպքերի բացահայտման գրեթե 100%-անոց արդյունք ունեն։ Վստահեցրեց, այդ դեպքերը բացահայտվում են օրերի, անգամ ժամերի ընթացքում։ Քյարամյանը անդրադարձավ նաև 44-օրյա պատերազմի հետ կապված քրեական վարույթներին, նշեց, դա տարանում է 600 անձի վերաբերյալ գործը։ Խորհրդանանում վիճակը լարվեց, երբ ամբիոնին մոտեցավ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանը, դիմելով քնչական կոմիտեի նախագահին, հայտարարեց. Պարոն Քյարամյան, 200 տարի պատգամավոր եմ, 150,
հարիցունքների պատգամավոր եմ, ամբոչ աշխարը գիտի իմ ունեցված չունեցվածքի մասին, դուք եստեղի շատ գեղեցիկ հանդուրժող ձևով, շատ կիրս ձևով պատասխանում եք պարոն Լևոն Քոչարյանի հարցին, ով ունի լիքը բիզնեսներ, իր եղբայրը ունի լիքը բիզնեսներ, եւ այն սկսնակ բիզնեսներին մենք հենց սկզբից մորթում ենք, որ չաճեն դառնան Վաղամիսյանը, Լևոն Քոչարյանը կամ Սեթրակ Քոչարյանը, ինչքանով դա ճիշտ, դուք այստեղ ելույթ եք ունենում, եւ ինչ որ մեկը ես չգիտեմ ով էր, ռեպլիկա բաստունում, դուք շատ կոպի ձևով արձագանքում եք, դուք դրա իրավունքը չունեք։ Աղազարյանի ելույթը Քյարամյանն անպատասխան չթողեց։ Պարոն Աղազարյան, ինչպես կհրամայեք խոսել պարոն Քոչարյանի հետ, միգուցե կռիվ անեմ ազգային ժողովի, որ պարոն Քոչարյան, ազգային ժողովի պատգամավոր պարոն Քոչարյանի հետ, ինչու՞ն է դժգոհությունը, այդ մեկ։ Երկրորդը, ռեպլիկի հետ կապված, այս երկրի երեսին այդպիսի մեկը չկա, ով որ կարողանա իմ ասասների վերաբերյալ ռեպլիկ բաց թողել, եւ եթե եղել է այդպիսին, ուրեմն ես հլը շատ մեղ մարզագանք եմ ցուցաբերել, արձագանքը հետագայում կզգաց։ Չեղավ, պարոն Քարամյան։ Միջամտես նիստը նախագահող Անդրանիկ Քոչարյանը։ Ինչի՞ վճացրեցիք մեր այս հրաշալի քննարկում։ Տաթև Խաչատրյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։